Դեջ, կրկին շատ ուրախ ենք ողջունել ձեզ մեր ակումբում։ Բարի երեկո, բարի գալուստ Վոմսկլաբ։ Մենք սկսում ենք մեր եթերը եւ ձեր բարձր ծափարությունների ներքո բեմը ուզում ենք տրամադրել Չաղին, Ղոչաղին եւ Ամբռնազբոսիկ մեր սիրելի աղջիկներին։ Դիմավորեք բարձր ծափարություններով։ Պոնչ Զիրոյան, Զարա Թոմասոնա, գնացինք։ Մեզ բարձր ծափարեք։ Էն ինձ էր ասում Չաղ Լուիզը։ Մեծացելը լավ չի տենում։ Բեմում ստորիս էշնեմ, մի հատ ծափտվեք, մենք ոգևորվենք։ Եվ միանգամից անցնենք մեր ստորիների շարքին եւ այսպես առաջին ստորին պատկերացրեք ծանրամարտի աշխարհի խաղերին։ Վերցրած, վերցրած տանգին, վերցրած։ Աբրես այդ դստազը դիեդ։ Դոշերը դարաջ։ Դոշե ծկե, արեսի չեսան, ծկե, արեսի չեսան, ծկե։ Արա դի մի ծկե, դի ծկե։ Ծկե։ Հանի, Աբրես, բայլես, բայլես։ Հանի, հանի, բայլ, հանի, բարձրա։ Բարձրա։ Հոփ, Հոբ, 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 բարձրա։ Չեմ կարում։ Ոչ չես կարող։ Չեմ կարում։ Բարձրա։ Չեմ կարում։ Ոչ չեմ ոտիս, սկսեմ ոտիս։ Գորը։ Էսի կողը պտել է ձեռնդ բարձրա։ Է, տեսա չեմպիոն դառա, բարա, ես չես կարում։ Շնորհակալություն։ Եվ այսպես հաջորդ ստորին պատկերացրեք Բաքում։ Թորոսիկ ձա։ Հիա, Արմեն Չոջան ի՞նչ կա։ Բարև ցավը տանամ։ Բալուս։ Լավ ես, մեռնեմ քեզ։ Նորմալ, ասես թմբել էլի։ Լավ եմ թմբացել ես։ Հա։ Նա բանը եղել ուզում եմ քեզ ասեմ, բայց չնեղան ասելի ցավը տանամ։ Ի՞նչ ալը։ Թորոսիկ ձա։ Հա։ Ոնց էր Instagram-ում։ Էդ ի՞նչ է։ Սոց կայֆերից անցա։ Կայֆը լավ է, բայց սոցը ի՞նչ է։ Սոց կայֆերի։ Հա։ Ատեղ հարցը քո։ Հա։ Գիտեմ էլի մարդը ստեղ չի տղեց, ստեղ չի ոնց որ նկարներ ակցում։ Ուր ակցում, գետնի։ Սոց կայֆերի մեջ նկարներ ակցում, էլի ասենք ցույց տամ Դունայի, բայց ասենք չժղայնանաս, էլի խոսքի։ Ես տեսել եմ, ասի գամ ասեմ տեղը կլնես, հլա նայ։ Ուրը։ Բա հլա նայ։ Օր օրս իմ հարցնա։ Հենա էս մեկ ի՞նչ մեծ է։ Օր օրս իմ հարցնա ոստա։ Էսի քո հարցնա։ Էսի իմ հարցնա։ Էսի քո հարցնա ցավտան։ Օրը իս օրս իմ հարցից մոտ սենց է օրը։ Կարծվում է որ հա Թորոսի։ Էսի ուր դակցի էտի արա։ Էսի Instagram ցավտան եմ, բայց Ոնց արա։ Ասի կուրսելն ասել։ Արմեն չո լսի քեզ ինչ ասում։ Հասկացել եմ, ոչ մեկին ոչ մի բան չեմ ասում։ Արա մի րոպե չեմ ասում։ Հա։ Կարաս մի հատ ինձ էս Instagram-ից բացես, էս հարցից բռնեմ։ Հա։ Շնորհակալություն։ Շարժվում ենք առաջ, ոչ։ Հաջորդ ստորին պատկերացնենք տրանսպորտի մեջ։ Կներեք, էլի մի ծխեք, չի կարելի ղեկին ծխել։ Երգնա։ Ասում եմ ձեզ մի ծխեք։ Հագստացիլը։ Չեք հանցնում։ Չեք հանցնում։ Ձեզ հանցնում եք հոյան աղջիկ։ Լավ։ Լավ, դե տեսեք հիմա ինչ եմ անում։ Նկարում եմ ձեզ ու գցեմ ինտերնետ։ Տեսեք, տեսեք վարորդը, վարորդը ծխում է ղեկին, չի կարելի։ Հեսա այդ խայտառակ եմ անել։ Քաշիլ եք։ Գործից հանելու են ձեզ, այ։ Քաշիլ եք։ Հեսա ծխում եմ, հա, շատ լավ, շատ լավ, ծխում։ Քաշիլ եք։ Ծխի։ Ծխի, ահա, վերջ, հեսա գցում եմ։ Բարո, ռեմիրը, բլելը, միրը, մի քցի էլի, չշռնու մը։ Ստե լիքը փող ունեմ էլի, վեգալետի մի քցիմ 30000 կա էլի։ 30000? Հա, վեգան էտի մի քիչ շարը կանում, հացերից վայս է գնում։ Լավ դուր։ Ես Դե ջանջի։ Ջանջի։ Հա, ջանջի։
Նայ կաշառակեր այս աղջիկը ժողովուրդը կաշառակեր ժողովուրդը Շնորհակալություն Հաջորդ ստորին պատկերացրեք սև ուրբաթ Դուր էց հայուսակայան, ես առաջինն եմ տեսել ոչ Հերի ճան, նենց չի որ սև ուրպատա դրա համարը, ես ես բաղուց էի հավանել, այսօր է հարմար Ես սև ուրպատի ստորպատում եմ խնդրում ուղակի սև ուրպատ ակցիան որը ավարտվեց, էլ սա զեղչի տակ չի գործում, նա արժե 100,000 դրամ, այնպես որ տեսեք, եթե ցանկանում եք։ Պրինցիպեսի քոսոտ գույնա, բայց վրեն էլ են աճակեր կար։ Կներեք, իսկ սրա որակը այդքան էլ լավը չի, չէ։ Նայեք, այս զամուկը մի տեսակ դժվար է բացում։ Լավ, ես մի հատ էլ կմտածեմ, էլի վերցնեմ, թե չէ, մերսի շատ։ Ինչ լավ եղավ սրանց ցրեցի, ես իկ աբլոկներից հետ կգնա։ Եվ մեր վերջին ստորին շատ սիրված ստորի ինքը, ովքեր են հիշում ընտանիքը, որ չի կողմնորոշում 5 հոգի, հիշում եք տենց ստորի։ Օքեյ, շատ լավ, որ հիշում եք։ Պատկերացրեք, այդ ընտանիքը գնացել է տեսնելու իր տղային կալանավայրում։ Տղես, տղես։ Ռետոսը ցավը տան։ Ոյ ձերքերը դու։ Այ մարդի ջան, այ մանե։ Այ դե կարա բրեմ, արի, արի մի քի, արի։ Ոխ ներս սպիտ, ներս, ներս, ներս։ Արես թևերը դկտրել են արա։ Ներս ցավը տան, չէ, ցավ։ Ա կապել են, հա։ Պապ։ Հա, բալես, ասա։ Քանի ախրանիկը գնացել է։ Հա, ի՞նչ կա։ Նա պլան եմ մտածել։ Պլան։ Փակնելու։ Հա։ Փակնելու պլան եմ մտածել։ Ուրեմն նա ի՞նչ ենք անում։ Դու ճագուճը վերցնում ես։ Հա։ Պատը սիրուն քանդում ես։ Այդ ընթացքում մաման մլիցեքի ուշադրությունը շեղում է։ Այդ ցակի միջով ես փակնում եմ քուրս բատուտը վերում դնում ա ցակի դեմը։ Այդ ընթացքում ռիտուսը ավտոն զադնիա տալի ցակի ծնգնում է մեջը։ Վերոպե, տղա ջան։ Ես բատուտն եմ։ Չէ, դու բատուտը չես։ Մերը ճագուշն է։ Չէ, մերս ճագուշը չի։ Երոպե։ Բա ի՞նչ ալը մտա։ Նայ, պապ, ասում են դու ճագուշը վերցնում ես, պատը փորում ես, պատը փորելու ընթացքում մաման մլիցեքի ուշադրությունը շեղում է։ Այդ ընթացքում որ ցակի միջով անցնում եմ, քուրս բատուտը բերում դնում է ցակի դեմը, բայց դրանից մեկտեղ ռիտուսը զադնիով գալի մտնում է ցակի դեմը, ես ցակի թելը պնգնում եմ ավտոյի մեջ ու փախնում եմ։ Հենա մի րոպե, ես երկրորդն եմ, ես խառնեցի սաղ, ես բատուտի վրա միլիցեքի է թրվրեմ էի։ Չէ, ման, դու միլիցեքի է բատուտի վրա չոս թրվրում, դու միլիցեքի ուժարությունը շեղում ես, բայց պապան ճագուճը պատը փոլում այդ պատի միջի, ես սաղով արագարագարագար ասում եմ, ռիքուրս, քուրս, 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 բերում է բատուտը դնում է դեմը, այդ ընթացքը ռիտուսը ավտոզադյով գայցը ծակի միջի թրապը գնում է մեջը։ Միրոպ է տաղաճան, ես վերսում ճագուճը Կուրդ բատոտը վերցում դնում մանում են փողաշկը։ Կուրդ բատոտը բերում դնում ցակի դեմը, որ ես ցակի ծնգնեմ ռիտուսի վերած ավտոյի մեջ, այդ ընթացքում մաման արդեն մլիցեքի ուշադրությունը շեղացալու, դու ցակտի փորացես ըլնում։ Միապերը, ես վերցնեմ ճակուճը։ Մերը ցինուն ես գրել շեղմա։ Շեղմա ավեջ կուրդ բատոտը վերցում դնում են ներքևը, ռիտուս ավտո խոտատալի քշում թերնում։ Աջը ռիտուսը չի դնում բատոտը, ուշադրել ես իր ռիտուսը զադիա տալի ցակի դեմը, ցակի մեջով ես բատոտի վրա թռնում եմ, այդտեղ ցակը մաման ուշադրություն շեղմա, դու պատը չկա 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 չկա։ Ցակը ես ուզում ցակը դու փոքը։ Արա դեմի չէ, դերը դու քիզես վերցնի ճագու չէ։ Մերը դիրամա շեղմա մլիցեքի։ Մլիցեքի ուշումը քուրդ բատոտը վերցումա, դնում է տակը, ընկերուհիդ հետ գնում է Մալդիվներ շորտակու, հե։ Հարգելի բանտարկյալ, ուրեմն համաներում ա եղել, ահա, քո վրա էլ ա եկի ազդը, քեզ ազատում են, կարաս գնաս տուն։
Արա դզ է ցարա, ուրեմն այդ փախոստի պլանը ջրվա։ Ո՞նց փախոս, դες ուզում էին փախցնել, էլ։ Սաղդ նստում եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բեմ ստորիզ եք ներ հատուկ բումս կլաբի համար, ձեզ շատ սիրում եմ։